Լռություն, խնդրում եմ։ Շնորհակալ եմ։ Հարգելի լրագրողներ, բնականաբար ենթադրելով, որ Հայաստան Դաշինքի իմ կողմից նախաձեռնած օրենսդրական նախագծերը մշտական հանձնաժողովներում իմ քայլականների, ԽՊԱ-ականների կողմից մերժելուց հետո, բացակայն ներկայացում տալուց հետո ազգային ժողովի նույնիսկ օրակարգ ընդգրկելուն նույն ԽՊԱ-ականների միաձայն քվեարկության արդյունքում ես նպատակահարմար գտա ձեր միջոցով, լրագրողների միջոցով համառոտ ներկայացնել, թե ինչ նպատակներին հետապնդում այս նախաձեռնությունները։ Առաջինը խմբակցության կողմից ներկայացված օրենքների փաթեթներ, որի առանցքը կենսաթոշակները և նպաստները յուրաքանչյուր տարի ինդեքսավորելու, այսինքն գնաճը ամեն տարվա հաշվի առնելով կանոնավոր ինդեքսացնելու նպատակեր հետապնդում, որովհետև գները աճում են, հատկապես պարենային ապրանքների գները, մարդկանց եկամուտները նույնն են, և պարզ է, որ ամեն հաջորդ տարի նույն ստացած կենսաթոշակով նպաստով մարդը շատ ավելի քիչ ապրանքներ, ծառայություններ կարող է գնել, քան թե հաջորդ տարի, և քաղաքակիրթ աշխարհում ընդունված է մեխանիզմ գնաճի ցուցարիչին համապատասխան ինդեքսավորել մարդկանց եկամուտները և ամեն տարի բարձրացնել։ Բնականաբար այս նախաձեռնությունը վերաբերելու է 480 000 մեր կենսաթոշակառուներին, շուրջ 80 000 մեր նպաստառուներին և դա ընդհանուր կասեմ արդեն բոլոր օրենքների վերաբերյալ ԽՊ-ի մասին։ Հաջորդ օրենքը հետևյալն է։ Այսպիսի մի իրավիճակ է մեր օրենսդրությամբ, որ կենսաթոշակառուները պարտավոր են, ովքեր որ անկախնիկ են ստանում իրենց կենսաթոշակները, ամեն տարի մեկ անգամ առնվազն այցելել բանկ, որտեղ իրենց հաշիվն է, ներկայանալ և ապացուցել հայտարարություն տալ, որ իրենք գտնվում են Հայաստանում։ Պատկերացրեք, սա ինչ է նշանակում։ Մոտ 550 000 մարդ տարին մի անգամ պարտավոր է այս գործողությունը կատարել՝ ժամանակ, ծախսեր և այլ և այլ։ Մինչդեռ մենք ունենք ՍԵԿ համակարգը, որը հստակ ցույց է տալիս, թե մարդը Հայաստանում է, թե Հայաստանում չէ։ Մեր առաջարկությունն էր, որ մարդկանց թոշակից չզրկեն, որովհետև եթե չգնաց տարի մեկ անգամ զրկվում է թոշակից, մեր առաջարկությունն էր, որ պետությունը իր պոզիտիվ պարտականությունը կատարի, մանավանդ դրա համար ունի բոլոր նախադրյալները և տեղեկատվական բազաների միջոցով, համադրումների միջոցով, միջնականացման միջոցով պարզի, թե մարդը Հայաստանում է գտնվում, թե ոչ։ Կառավարության միակ արգումենտը փաստարկը, որ կան դեպքեր, և դրանք եզակի են կամ շատ փոքրթիվ են, որ հնարավոր չի լինի միականացնել, որովհետև երկհաղաքացիները կարող են մտնել Հայաստան մեկ անձնագրով, դուրս գալ մյուս անձնագրով։ Բայց սրա մեխանիզմներն էլ կան, ի վերջո կա Հայաստան ԱՊՀ երկրների համաձայնագիր կենսաթոշակառուների վերաբերյալ, կան նաև բազմաթիվ այլ 21-րդ դարում այսօրվա թվային աշխարհում մեխանիզմներ նույնականացնելու, և նախապես ասեմ, որ այս օրենքները մենք նախաձեռնել էինք սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին, բնականաբար այն ժամանակ առաջարկում էր 2022 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտնել, բայց նկատի ունենալով արդեն ժամանակը և ֆորբիջեն հաստատված է, ես նաև առաջարկել էի, որ այս բոլոր օրենքները ուժի մեջ մտնեն 2023 թվականի հունվարի 1-ից, ինչը հնարավորություն կտար գոնե 10 ամիս օգտագործել այս փոքր տեղեկատվական խնդիրները լուծելու, բայց դա հնարավոր կլիներ որակյալ աշխատանքի դեպքում, ինչը հակացուցված է, կարծում եմ, այս կառավարությանը։ Մեր քաղաքացիները 480 000 թոշակառու և 11 000 օր նպաստառուներ այսպես ևս սիպված են լինելու ամեն տարի մեկ անգամ գնալ բանկ և հաստատել, որ իրենք Հայաստանում են։ Երրորդ նախագիծը ինչ է ասում։ Երրորդ նախագիծը
Քանի որ այս կառավարությունը իր ծրագրում 21-26 թվականների արձանագրել է, որ մինչև 2026 թվականը պետք է նվազագույն կենսաթոշակը հավասարվի պայմանային զամբյուղի արժեքին, իսկ միջին կենսաթոշակը հավասարեցվի սպառողական նվազագույն զամբյուղի արժեքին. Այսօր նվազագույն կենսաթոշակը 26,500 դրամ է, միջին կենսաթոշակը 43-44,000 դրամ, իսկ այսօր պարենային զամբյուղի արժեքը, միայն պարենային զամբյուղի արժեքը 37,800 դրամ է, իսկ սպառողական նվազագույն զամբյուղի արժեքը 71,000 դրամ է. Պատկերացրեք, այս թվերը ամեն տարի աճելու են, և մենք այսօր նույնիսկ ամենանվազագույն կարիքները մեր անապահով շերտերի չենք ապահովում. Եվ առաջարկությունը վերաբերում էր, որ ոչ թե սպասենք մինչև 26 թվական, այլ հստակ ժամանակացույցով յուրաքանչյուր տարի ավելացնելով կենսաթոշակների չափերը, նվազագույն և միջին, բայց աստիճանաբար 2024 թվականին կլիներ նվազագույն զամբյուղի արժեքի 70%, 25 թվականին 80%, և այսպես շարունակ, որպեսզի մենք կարողանայինք կանխատեսելի իրավիճակ ստեղծել մեր քաղաքացիների համար. Ներողություն եմ խնդրում, օպերատորներ, խնդրում եմ լրություն պահպանել. Որովհետև թոշակառուներ չեն օպերատորները, դեռ չեն գիտակցում իրանց գլխին գալիքը. Եվ վերջին նախաձեռնությունը, որ իմ կողմից էր արված, պետական գնումների մասին օրենքում էր, պետական գնումների մասին օրենքը ես ներկայացրեցի, եթե հիշում եք, կամ եթե հետևել եք, տեղեկանք մեկ անձից գնումներ կատարելու. Եվ այս տենդենսը շարունակվում է, փաստորեն 2017 թվականին մենք ունեցել ենք ընդամենը 50 գործարք մեկ անձից գնում կատարելու, 18 թվականին ունեցել ենք 27 գործարք, կարծում եմ հասկանում եք, 18 թվականին եկել էր այս իշխանությունը, դեռևս բացարձակ ոչ բանի չէին տիրապետում և այս սողանքներին չէին տիրապետում, եղել ընդամենը 27 գործակ, որտեղ տարվակեսից էր և դեռևս չէին խորացել հնարավոր տարբերակների մեջ. 19 թվականին ունեցել ենք 195 գործարք, 20 թվականին ունեցել ենք 778 գործարք, ես իմ ելույթում ասացի, որ սրա մի մասը բնական է պայմանավորված է համաճարակով և պատերազմական իրավիճակով, բայց վստահ եմ, որ եթե այս բլոկները հանենք երկու բլոկները, ազնվազն 200-300-ի կարգի սովորական մեկ անձից գնումներ են կատարվել, դուք հիշեք, օրինակ ես այս մասին շատ եմ խոսել, անկախության 30-ամյակի մոտ 2 միլիոն դոլարի մեկ անձից գնումը առանց մրցույթի անհայտ ծագման փողերով և այլը։ Եվ 2021 թվականին 244 գործարքի արդեն կատարվել, միայն 3 եռամսյակում, 4-րդ եռամսյակը չհաշված, իսկ քանի որ ըստ ավանդույթի մեկ անձից գնումները կուտակում են ավելի տարեվերջ, ես վստահ եմ, որ այս թիվը 300-ից անցնում է։ Ինչն է պատճառը սրա։ Գնումների մասին օրենքի 35 հոդվածը 5 հիմքեր է նախատեսում, որով հնարավոր է միանձից գնումներ կատարել։ Սրանք բոլորը հստակ, 5-4-ը շատ հստակ ձևակերպած, ուրեմն հիմքեր են, անհնար է այստեղ խախտումներ թույլ տալ նորմալ վերահսկողության պարագայում, և մի կետք այստեղ, որը տարածական մեկնաբանությունների, կամայական մեկնաբանությունների ձևակ է տալիս, քանի որ այստեղ խոսքը գնում է արտակարգ իրավիճակ եզրույթի մասին և չնախատեսված իրավիճակ եզրույթի մասին։ Մենք առաջարկում էինք այս երկու եզրույթները հստակ ձևակերպել, մի պարագայում սա արտակարգ իրավիճակների մասին օրենքի պայմաններին համապատասխան, մյուս տարբերակը, գիտեք, յուրաքանչյուր գերատեսչություն, յուրաքանչյուր նախարարություն դեռ նախորդ տարվա
eserit ծրագրում իր հաջորդ տարվա անելիքները եւ հստակ գիտի թե ինքը ինչ գնումներ է կատարելու։ Թույլ տալ մեր այն պարագայում, որ ինքը նախապես դա չի ծրագրավորել, այդ ինքը ծրագրավորել է, բայց կարող են տարբեր պատճառներով մրցույթները չկանալ, այդ պարագայում միայն թույլ տալ գնումների մրցույթը։ Մեզ համոզումով սա բավական արդյունավետ կարող էր լինել տնտեսվարողների միջև մրցակցումն ապահովելու, տարբեր խոչընդոտները վերացնելու, որովհետև իմ տեղեկատվությամբ եւ ինֆորմացիայով այստեղ ևս վարպետացել են արդեն բավականին եւ կարողանում են նաեւ մի շարք տնտեսվարող սուբյեկտների սերցանգերում հայտնվելով մոնոպոլացնել տվյալ ոլորտները։ Դա կատարվել է հանրահայտ գովերքող ասֆալտապատման աշխատանքներում, դա այժմ փորձում են իրականացնել նաև շինարարության ոլորտներում։ Կարծում եմ, որ այս չորս նախաձեռնությունները, մյուսի մասին խմբակցության հետո կասեմ, իսկապես առնչվում էին մեր 100 հազարավոր քաղաքացիների եւ այն խոստումները, որ այս կառավարությունը տվել է եւ այն նպատակները, որ նաեւ ձևակերպել է իր ծրագրում, 21-26 թվականի ծրագրում, ամբողջովին համաունչ էին այս նպատակներին, բայց, ինչպես ասում են, խոսքը մի բան է, խոստումը մի բան է, իրականացումը բոլորովին այլ։ Եվ ամենավատը, որ չունենալով որևէ լուրջ արգումենտ այս նախագծերի վերաբերյալ, իմ քայլականները թույլ չտվեցին նույնիսկ, որ սա ազգային ժողովի օրակարգ մտնի, քննարկվի և մարդիկ մեր հասարակությունը տեղեկանան ինչին են դեմ իրենց իշխանությունները։ Իսկ մյուս երկու խնդիրը կարծում եմ տեղյակ եք, մեկը Մրաղայի ջարդի հիշատակի օրնելուրը դարձյալ մերժեցին օրակարգ ընդունել և վերջինը Շուշիի, Ադրբեջանի, Թուրքիայի արդեն իրենց ազգային ժողովների կողմից վավերացված հռչակագրերին ի պատասխան ազգային ժողովի հայտարարություն անելը, նույնիսկ սա այս իշխանությունները չհամարձակվեցին մցնել օրակարգ և քննարկել։ Բացատրությունը իբր մենք այն ժամանակ մեր արգորս նախարարություն արել է հայտարարություն, իսկ այն արգորս նախարարը, որ արել է հայտարարություն հենց չհամաձայնելու պատճառով այսօր վաղուց արտգործնախարար չէ և իրենց քաղաքական թիմի անդամն է արտգործնախարար, և սա ևս մեկ անգամ ցույց է տալիս այս իշխանության վեհերոտությունը, վախկոտությունը որևէ կերպ ընդդիմանալ, ինքնուրույն հանդես բերել մեր ազգային պետական շահերը պաշտպանելու հարցում, հանկարծ Ադրբեջանը և Թուրքիան թարս աչքով չնայեն իրենց սիրելի գործընկերոջը և իրենց սիրելի իշխանությանը։ Այսքան իբրև նախաբանի խոսք, հարգելի գործընկերներ, ես վստահ եմ, ենթադրում եմ, որ այս նախագծերի բովանդակությունը ձեր միջոցով հասանելի կլինի մեր համայնությանը, ցանկավորյալ քննարկումների նյութ կդառնան, որովհետև մեր ամենաթափանցիկ, ամենամատչելի, ամենակախարդական փայտիկ ունեցող կառավարությունը պաստորեն կոտրել է փայտիկը և մնացել է կոտրակ տաշտակի առաջ։ Շնորհակալ եմ, եթե հարցեր կան։ Անցնենք հարցերին, ֆակտորային, խնդրեմ, ֆակտորների Մարտիրոսյան, պարոն Վարդանյան, իշխանությունը պնդում է, որ ընդդիմությունը չունի օրակարգ, չունի ասելիք և որպես հիմնավորում ասում են, որ քնիչ հանձնաժողովի աշխատանքներին չեն մասնակցում, նախագահի ընտրության ընդհանրապես չեն մասնակցելու և ասում են առանց օրակարգի են իրենք։ Հիմա դուք չեք կարծում, մյուս կողմից էլ բերում եք նախագծեր, որոնք մերժվում են, մնացյալը պարզապես հայտարարություններ ու ելույթներ են։ Հիմա այս պարագայում չեք կարծում, որ իշխանության ասածն ունի իր մեջ ճշմարտության հատիկ, որ ընդդիմությունը չի կարողանում հստակ օրակարգ ձևավորել։ Շնորհակալ եմ։ Դուք ինձ կարող եք ասել, որն է այս իշխանության օրակարգը։ Այս իշխանության օրակարգը պիտի լիներ մեր ազգային պետական շահերը պաշտպանելը, մեր անվտանգությունը ապահովելը, մեր քաղաքացիների բարեկեցությունը ապահովելը։ Ինչ նրանք խոստացել են, չէ՞, իրենց օրակարգով, այդ օրակարգով են եկել։
Իսկ կարող եք ասել, ինչ են արել նրանք այդ օրակարգի հետ։ Եթե դուք ինձ բացատրեք, թե որն է այս իշխանության օրակարգը իմ թվարկած ոլորտներում, ես էլ կասեմ, որ ընդդիմության ընդհակառակը, ո՞ն իր օրակարգը, ազգային ժողովի պատգամավորների հիմնական գործառույթը օրենսդրական աշխատանքն է, օրենսդրական նախաձեռնություններն է։ Ես այս 6-7 ամիսների ընթացքում և իմ և խմբակցության անունով պատրաստել եմ 12-13 օրենքի նախագիծ։ Այս իմ բերած նախագծերը արդյոք օրակարգ չեն, արդյոք չեն առնչվում հայ հասարակության Հայաստանի քաղաքացիների առնվազն 25-30%-ի ամենօրյա կյանքին։ Եթե մենք մեր ամենօրյա կյանքը չենք կարողանում կազմակերպել, այդ օրակարգով աշխատանք չենք անում, նայեք մյուս օրակարգերը, անվտանգություն, տարածքային ամբողջականություն, արտաքին միջազգային ասպարեզում դերակատարություն, ամենաանորակարգ, անպտուղ, անկարող կառավարությունը խոսում է օրակարգ չունենալու մասին։ Շնորհակալ եմ։ 24-նյուս, խնդրեմ։ Հերմինե Միքայլյան, պարոն Վարդանյան, վաղ ազգային ժողովը ընտրելու է Հանրապետության նախագահ, Ռոբերտ Քոչարյանը վերջին ասուլիսի ժամանակ առաջարկ արեց, որ նախագահի պաշտոնում կարող է սրբազան առաջադրվել։ Ինչու այդ առաջարկին խմբակցության կողմից ընթացք չտրվեց և թեկնածու չառաջադրվեց։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Խոսքը ոչ թե պարզապես սրբազան առաջադրելու մասին էր, այլ խոսքը մեր սահմանադրության համապատասխան անձի կամ անձանց մասին էր։ Ինչ ասում է սահմանադրությունը։ Մեր սահմանադրությունը ասում է, որ Հանրապետության նախագահը պետության գլուխն է, պետք է լինի անաչառ, միմիայն համազգային և համապետական շահերով առաջնորդվող անձ։ Եվ երկրորդ նախագահի առաջարկությունը հենց այս կոնտեքստում է, մեկը լինի, մանավանդ մեր այս պարակտված, տեսնում եք, ազգային ժողովի պատկերը նաև այս իրավիճակում, որը կարողանա փորձի առնվազն կամուրջներ գցել, համախմբել և համատեղ ուժերով առկա ներքին ու արտաքին մարտահրավերներ դիմագրավել։ Եվ այս համատեքստում, որ դա կարող է լինել հարգանքի արժանի մեր սրբազաններից որևէ մեկը։ Կարծում շատ տրամաբանական և շատ մեր իրավիճակում համազգային համապետական շահերով առաջնորդվող հոգևոր ներկայությամբ անաչառ մարդու նկարագիր կարող էին վստահեմ նման սրբազաններ գտնել։ Բայց ի՞նչ տեղի ունեցավ։ ԿՊԱ-ական իշխանությունը իրենց ղեկավարի վերանով ասացին, որ մեզ նման առաջնորդ պետք չի, մեզ նման երկրի ղեկավար պետք չի, մեզ պետք է մեկը, որը լինի ամբողջովին մեր թիմի մաս, մեր ասացները հլու հնազանդ անի ենթարկվի, թեև նախորդներ շատ չեր տարբերվում այդ առումով, և այս համազգային համապետական նպատակները հենց համարությունելի չեն, իրենք շարունակելու են նույն ոչով աշխատել։ Եվ ընտրեցին մեկին անգույն քաղաքական հստակ դիրքորոշում մի քանի անգամ ունեցած և հիմա այլ ամբողջովին սերտաճած այս իշխանությանը, մեկին բերեցին և բնականաբար նրանք քվեարկելու են այդ թեկնածուին։ Նման պարագայում ընդդիմության առաջարկությունը բերել մարդու իմ ասած արժանիքները ունեցող և այս, այսպես ձևակերպում էլ շատ կոպիտ չասեմ, ազգային ժողովի քաղաքական մեծամասնության 70% ան մարդկանց առաջ բերել նման արժանիքներով մարդուն և պախրակել այդ մարդուն, ինչպես իրենք անում են սովորաբար քարե ուժի գործիք չունեն, ուղղակի անթույլատրելի էր, եթե որոշված է։ Նորմալ իշխանությունը, նորմալ քաղաքական ուժը, երկրի ապագայով մտահոգ ուժը, կասեր լավ առաջարկություն է, եկեք քննարկենք, գուցե գտնենք իսկապես բոլորիս միավորող, բոլորիս
կամրջող նման մի անձ եւ նախկին արածր միջոցներով մանավանդների իրավիճակում այս ցանրագույն իրավիճակում գտնենք մեկին, որը կամախմբի մեր հասարակությանը եւ նաեւ ոչ միայն Հայաստանի քաղաքացիներին, այլեւ հայության ընդհանրապես։ Բայց դրան գնացին իրենց սովորական տրորված ճանապարհով եւ բնական է, որ նման դեպքում շարունակելը ուղղակի իմաստ չէր ունենում։ Շնորհակալ եմ։ 5-րդ ալիք։ Շնորհակալություն։ Պարոն Վարդանյան, ռուս-ուկրաինական հակամարտության ֆոնին ինչպիսին պետք է լինի Հայաստանի Հանրապետության կեցվածքը եւ այն ինչ անում է կամ չի անում Հայաստանի Հանրապետության իշխանություն այս հակամարտության հարցում, որքանով է ճիշտ եւ որքանով է հանուն Հայաստանի Հանրապետության շահերի քաղաքականության շրջանակը։ Շնորհակալ եմ։ Տեսեք, իսկապես ողբերգություն է, որ երկու եղբայրական ժողովուրդներ, որոնք հարյուրամյակներով գրեթե նույն ժողովուրդն են, փոքրչին տարբերությունով այսօր նման հակամարտության մեջ են, իսկապես ողբերգություն է, մարդիկ են զոհվում, բայց եկեք մտածենք, թե ինչպես դա եղավ հնարավոր եւ ինչ ուժերի, ինչ տարիների, տասնամյակների աշխատանքի շնորհիվ հնարավոր եղավ թշնամացնել, հակադրության բերել այս երկու ժողովուրդների գոնե հատվածներին։ Եթե դուք սա վերլուծեք, եթե դուք սա նայեք վերջին տարիների զարգացումները, ակնհայտ կլինի նաև նմանությունները։ Հիշում եք, տարիներ շարունակ նույն բանը արվել է Հայաստանում։ Հայաստանցիների եւ արցախցիների միջև սեպ խրելու։ Արդյոք սա նույն աղբյուրից չի սնվում այս հակադրությունները, այս թշնամանքը, այս պառակտումները։ Ինչ վերաբերում է իշխանության կեցվածքին, տեսեք, միակ արձագանքը, միակ քիչ թե շատ բանը, որ ես տեսել եմ այս օրերին, երեք թե առաջի օրը կարծեմ, այս վարչապետի հանդիպումներ, կարծեմ, Աբովյան փողոցի վրա գտնվող հյուրանոցում արտախորհրդարանական մի շարք ուժերի շակերտավոր ասած ղեկավարների հետ եւ գրեթե բոլոր անխտիր հակառուսական դիրքորոշում ունեցողների։ Սա է եղել որևէ արտահայտություն, այլ բան մենք չենք տեսել։ Եթե դուք ուզում եք վերաբերվունք այս հակամարտության վերաբերյալ, առաջին հերթին այդ հարցը պետք է ուղղեք այսօրվա իշխանությանը, որոնք ամեն վարկյան ասում են, մենք լեգիտիմ իշխանություն ենք, մեզ ժողովուրդն է ընտրել, մենք ժողովրդի ամուսնություն ենք խոսում, բայց ամեն ինչ անում են ժողովրդի դեմ։ Եթե որ կլինի իրենց արձագանքը տեսանելի, բացի իմ նշածից, մենք հասկանանք, արդյոք նրանք սպասարկում են մեր ազգային պետական շահերը, թե հերթական անգամ խեղճացած, ձեռքերը լվացած մի կողմ են քաշվել եւ չեն համարձակվում որևէ դիրքորոշում արտահայտել։ Մեկնաբանել, ինչ նկատի ունեք։ Ես նկատի ունեմ իմ նախորդ ասածները, այսինքն հակառուսական տրամադրությունները այս պարագայում սրեցին, ասինքն ժողովրդի դեմ աշխատելով նկատի ունեի իրենց ամբողջ քառամյա գրեթե իշխանության արցունքները եւ այս օրենքների վերաբերյալ դիրքորոշումը եւ պատերազմը եւ Արցախի հանդեպ վերաբերմունքը, տեսեք, պատերազմից հետո ինչ է անունը, Հեյդարի տղա Իլհամը 19 կամ 20 անգամ այցելել է Արցախ։ 19 կամ 20 անգամ այս իշխանության որևէ բարձրաստիճան պաշտոնյա վարչապետը, որ խոսում էր մեծ-մեծ, ինչու՞ մենք ենք չեն այցելում Արցախ։ Հիմա տեսեք ինչ է կատարվում, հիմա հանկարծ պարզվում է Արցախի նախագահ ասվածը, ասում է, որ ես թույլ չեմ տալիս, որտեղ չեն կարող իր անվտանգությունը ապահովել։ Պատկերացնում եք, չէ՞։ Այսինքն հերթական մանիպուլյացիան, հերթական արդարացումը, այդ ինչպես է, որ Ալիևի անվտանգությունը ապահովում եք Արցախի տարածքում, չեք կարողանում այս բանի անվտանգությունը ապահովել։ Մի հատ նայեք, մենք խոսում ենք, չէ՞, միջոցների մասին։ Նայեք անվտանգության ինչպիսի միջոցառումներ են իրականացվում Հայաստանում, մայրաքաղաքում, այդ մարդու անվտանգության համար։ Նայեք ինչ
միջոցները ներդնում ուժային կառույցների վրա, բայց կենսաշարքների համար գումար չունեն։ Հիշում եք, չէ՞, հայտարարում էր, որ առաջիկա տարիներին վերավտանգնության ծառայությունները պիտի լինեն աշխարհում 10 լավագույններից մեկը։ Բանակի մասին ինչեր էր ասում։ Այսինքն այս մարդկանց ասածը և արածը բացարձակապես կապ չունի իրենց հետ, իրենք ունեն մեկ նպատակ՝ պահել իշխանությունը, ցանկացած գնով։ Նաև կադրեր են երևում, չէ՞, այս իշխանության ներկայացուցիչները Դուբայի երկնաքերերի ամենավերջի արկի ավազաններում, նայեք նրանց ապրելակերպը, նայեք նրանց այսօրվա հնարավորությունները, այս մեկանձից գնումների օրենքը նաև դրա մասին էր։ Այնպես որ հավատալ այս մարդկանց խոսքին նշանակում է լինել ոչ իրավիճակին համարժեք, չտեսնել սեփական աչքերով, չհավատալ սեփական աչքերով տեսածին, չտեսնել քո մաշկի վրա այն ավերները, որ բերել է այս իշխանությունում։ Շնորհակալ եմ։ Ազատություն ռադիոկայան։ Պարոն Վարդանյան, դիմակով չեմ ճանաչում։ Նաերան Ալբանդյան, Ազատություն։ Պարոն Վարդանյան, պիտի խնդրեմ ամեն դեպքում մանրամասնեք Հայաստանի դիրքորոշման հետ կապված, շարունակում եմ գործընկերոջս հարցը, Ուկրաինայի հետ կապված, միջազգային հարթակներում արդեն տարատեսակ հարցեր են վերվում և Հայաստանի համար անխուսափելի է դառնում դիրքորոշում չհայտնելը, այս դեպքում որը պետք է լինի հայկական կողմի դիրքորոշումը, ինչպիսին է ձեր պատկերացումը։ Ես երկրորդ օրինակը ունեմ, մոռացա ասելու։ Երբ որ ես կլինեմ Հայաստանի իշխանություն, Հայաստանի դիրքորոշումը շատ հստակ կլինի։ Դուք հարցրեք Հայաստանի դիրքորոշումը Հայաստանի իշխանություններից, որոնք իրենց կարծիքով լեգիտիմ և ամբողջ ժողովրդին կամ ժողովրդի մեծամասնությանը ներկայացնող իշխանություններ։ Երկրորդ դրվագը կարող եք ինքներդ դատել, դա Եվրոխորհրդի կոմիտեի Ռուսաստանի ներկայությունը կասեցնելու որոշումներ, որքան տեղյակ եմ, եթե իմ ինֆորմացիան սխալ չէ, Հայաստանը դեմ է քվեարկել, որ կասեցնեն Ռուսաստանի դիրքորոշումը, այսքանով կարող եք ինչ-որ եզրակացություններ անել։ Խնդրեմ, ներկայացեք։ Արմենիա ԹԴ-ի Մանյա Պողոսյան, պարոն Վարդանյան։ Հա, ինձ հետաքրքրում է Ռուսաստան և Ադրբեջան դաշնակցային համագործակցության հնարավոր ազդեցությունը մեր երկրի վրա, անվտանգային և ընդհանուր առմամբ, ինչ ռիսկեր եք դուք տեսնում։ Նախ մեր անվտանգային իրավիճակը այս իշխանությունների պատճառով իրենց վերած պատերազմի և բանակը հետևողականներին քայքայելու հետևանքով այսօր վերամտանգային վիճակը սարսափելի ծանր է։ Մեր պատճառով, ոչ թե ռուս-ադրբեջանական հարաբերությունների կամ նոր հարաբերությունների, այսօր հայկական բանակը փաստորեն ի վիճակի չէ սեփական ուժերով պաշտպանելու մեր երկրի սահմանները, Արցախի Հանրապետությունը և հիմնականում ապավինում է Ռուսաստանի խաղաղապահ ներկայությունը և հայաստանյան սահմանների ապահովումը դարձյալ ռուսական զորակազմի վրա է։ Բնական է այս նոր համաձայնությունը Ադրբեջանի և Ռուսաստանի միջև մեր շահերից չի բխում, բայց ինչու պիտի այլ երկրները մեր շահերից բխող համաձայնագրեր կնքեն։ Նրանք համաձայնագրեր կնքում են իրենց շահերից ելնելով, իրենց նպատակներից ելնելով, իրենց ռազմավարական խնդիրները լուծելու համար։ Մենք պիտի մեզանից բան ներկայացնենք, մենք պիտի մեր ներսում այնքան ինքնուրույն և ուժեղ կարողանանք լինել, որպեսզի այս կարգի համաձայնագրերը մեր անվտանգության վրա չազդեն։ Երկար տարիներ դա մենք կարողացել ենք ապահովել, մենք այս վիճակում ենք հայտնվել միմիայն այս իշխանության պատճառով։ Այլ հարցեր չկան։ Չկան։ Կամ ներկայացեք։ Պարաթիվի Դիրուհի Բայբուրդյան։ Պարաթիվի։
Պարոն Վարդանյան, վերադառնալով ձեր ներկայացրած նախագծերին, ստացվում է, որ կառուցողական աշխատել այս իշխանության հետ, այնուամենայնիվ չի ստացվում. Դուք ինչպես եք պատկերացնում, շարունակելու եք նորից նախագծեր ներկայացնել, եթե գիտեք, որ այնուամենայնիվ դրանք անգամ լիագումար նիստերի չեն, օրակարգ չեն մտնելու, թե դադարեցնելու եք ներկայացնել? Ի ուրախություն իմ քայլականների ասեմ, որ շարունակելու եմ իմ պատգամավորի գործառույթներից կարևորագույններից մեկը օրենսդրական նախաձեռնությունները ներկայացնելն է։ Ես աշխատում եմ մասնագետների հետ, պրոֆեսիոնալների հետ եւ անընդհատ նման հարցեր առաջացնելու եմ։ Գիտեք, կսովորեցնենք իրենց աշխատել, կպարտադրենք իրենց պարբերաբար նաև կոմքը վերարկել, ինչպես ստիպածական կոմքը վերարկել դրոշի մասին իմ նախաձեռնած օրենքին։ Թող սովորեն, դժվար են սովորում, սովորելու կարողություն շատ չունեն, ուրիշ բաներով են զբաղված, բայց կպարտադրենք, հանգիստ եղեք, շարունակելու եմ օրենսդրական նախաձեռնությունները։ Համեցեք։ Վերջին հարցը խնդրեմ, 24 News։ Մի քանի օր առաջ պաշտոնանք արվեց գլխավոր շտաբի պետը, վարչության պետերը, ձեր կարծիքով ինչու է արվում նման կադրային փոփոխություններ եւ սա ինչ խնդիրներ կարող է առաջացնել հաշվի առնելով տարածաշրջանում լարվածությունը։ Այս մարդուն պետք են միայն կամակատարներ, պետք են միայն հպատակներ, պետք են միայն մարդիկ, որոնք որևէ իր ասածին հակառակ բան չեն ասի, եւ ամբողջ խմբակցությունը այդպեսի է, ես տեսնում եք։ Դուք տեսել եք մի ինքնուրույն մարդու, որ ասի այս բանը այսպես չի կարելի այսպես անել։ Սա կամակատարների մի խումբ է, կրկնում եմ, որոնց մեջ կան նաեւ շատ նորմալ մարդիկ, ասեմ ձեզ։ Նորմալ մարդիկ կան, մտածող մարդիկ կան, տեսնում են այս ամբողջ իրողությունները, բայց ստեղծվել է մի հատ մեխանիզմ, մեկ անձի բացարձակ իշխանություն եւ որևէ մեկի հակադրվելը կարող է նույնիսկ ցաներ հետևանքներ ունենալ իր թիմի անդամների համար, դրա համար բոլորը միավորվել են հլու հնազանդ մի քանի ինչ բառասը, որ շատ կոպիտ լինի, սիլլքորներ կան ընդամենը, որոնք պատրաստ են, լավ բառը չէ, պատրաստ են ցանկացած ստորության, մյուսները մարդիկ են, հայ մարդիկ են, ուղղակի իրավիճակի թելադրանքով առայժմ ստիպված են ենթարկվել, բայց սա էլ կանցնի։ Եվ այնինչ իրենք արել են, հիմա դուք ասում եք վերջի փոփոխությունները, շտաբի պետ եւ այլն, հաշվեք այս տարիների ընթացքում մենք քանի շտաբի պետ ենք փոխել, մենք քանի ԱԱՑ-ի պետ ենք փոխել, մենք քանի ոստիկանապետ ենք փոխել, այս իրավիճակում, այս հարևանության մեջ, պատերազմական սպառնալիքի ներքո, եւ քանի հրամանատարներ, կորպուսների հրամանատարներ, մինչև ներքև, հիշում եք, չէ՞, 16-ի քարոյրա պատերազմի քննիչ հանձնաժողովը, լեյտենանտներից սկսած մինչև գեներալներ կանչում էին հարցակրության քննություն էին անում, եւ այդ իրավիճակում դուք ուզում եք, որ բանակ դիմանա։ Սա է իրողությունը, հիմա մենք վերջին փոփոխությունը ընդհանրապես շարունակությունն է։ Անտար, տեսեք, վերջին փոփոխությունը նա արեց փետրվարի 22-ին։ Այն մարդիկ, որոնք մի տարի առաջ փետրվարի 22-ին հայտարարություն էին արել, 44, կարծեմ 40 գեներալներ, նայեք նրանցից քանիս այսօր կա բանակում։ Պրոֆեսիոնալ զինվորականներ, չէ՞, ճանապարհանցած զինվորականներ։ Եվ հատուկ այդ օրը 22-ին ևս մի քանի փոփոխություններ արեց այն մարդկանցից, որոնք այն ժամանակ ստորագրել էին։ Քինախնդիր, փոքր, վախկոտ, իր ապահովությունը, իր անվտանգությունը, իր իշխանությունը ցանկացած գնով պահող մարդու հետ գործ ունենք, բայց սա երաշխավորում եմ ժամանակավոր է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ինչի՞ տխրեցիք։